Դավիթ, այո սուրեն, լավ չվերադառնանք Երևան։ Կվերադառնանք 16 հաղորդում կնկարահանենք եւ կվերադառնանք։ Մեղ չեմ ես Դավիթ։ 16 հաղորդում այդ տղա։ Ում ենք այսօր նկարում։ Այսօր Ստեփան Փարթամյանի հերթն է։ Օ, հիշեցի, Հայաստանում էլ էր, չէ՞, հաղորդում բարում։ Այստեղ բավականին ակտիվ եւ հետաքրքիր է։ Այո, ինձ թվում է հետաքրքիր հաղորդում է սպասում մեզ եւ սկանդալային կարծում եմ սկանդալային գնանք տեսնենք գնացինք Փարիզ Փարիզ հայկական երկրորդ հերոստալիքն է չէին սպասում հաղորդումը ինչպե՞ս եք ես միշտ լավ եմ դուք ինչպե՞ս եք Մենք էլ լավ ենք, որովհետև հանդիպեցինք ձեզ։ Միանգամից հարց ցակեց, շրթներկով այստեղ սիրտ են նկարը։ Սիրուհի մաբդեր եկեր էր Իգնաշարժիչ վրան, Թուրին վրան եւ նամագադուփին վրան դերեր էր։ Իսկ ձեր կինը։ Մեկ անգամ ես ուչու նրած եմ, նորից չեմ անի։ Այսինքն։ Այսինքն ազատ չի խանդում։ Ինչ ունեմ։ Ա, 20 տարի արդեն ամուրի եմ։ Բաժանվել եք։ Իհարկե, Ամերիկայի օրենքները այդպեսին են։ Սա ինչ տուն է, որքան ժամանակ եք բնակվում։ Հոս 2 տարի է հոսեմ։ 2 տարի հոսեմ։ 2 տարի գլագոր, այո։ Անասնա մաս մնի ասանք, մեկում հետ կապ չունիմ, մեկը չի կար չարթերը ինձ բացի թուք հիմա կայցրեցիք։ Երբևէ ոչ ոք չի եկե։ Միշտ հյուրերուս դուրս եմ տանում, այսինքն դարբեր ճաշարաններ, դարբեր միջավայրերում մեջ ենք հանդիպում։ Ինչու՞, հայը տուն է կանչում։ Այդ ես ընդհանրապես սովորական հայ չեմ, դարբեր հայ եմ ես։ Գանգներս մյուս հարցերին պատասխանեք, թե այստեղից պատասխանեք։ Համեցեք ներս մենք, հայեմիշտ հյուրասիրում եմ։ Կարող ենք այստեղից բոլոր հարցերը տալ։ Չէ, խնդրեմ ներս եկեք, աչաբավա չեմ։ Սովորական հայ չեմ, բայց շատ լավ։ Եվ ում հետ եք այստեղ բնակվում։ Հոս Մինագես եմ բնակվում։ Իհարկե, սա բարձրապես քիշերանոցս եմ, այսինքն քիշերը գուքամ կգնեմ, արդունգենամ գլոկնամ եւ ատկե հետո Արդեն tours կերտամ։ Այսինքն օգյանքս tours-ն է։ Իսկ ասիկա բարձրավես ուշ քիշերին ծրակիրս ժամը 12-ին կվերջանա, մինչև Հոլիվուդյան հոս հասնեմ, արդեն 12:30 կլա։ Ու կամ կգնամ։ Բարձր։ Իսկ ինչ եղավ Երևանի ծրագիրը։ Մի ժամանակ Երևանում եք հաղորդում վարում։ Այո, Երևան Երգիր Մեդիայի վրա ծրագիր ունեի եւ հենց որ սկսա, այն ժամանակ ասեցի, որ Մեյոգես ամիսեն յետ Լոս Անջելես վիլերտամ։ Եվ այդ ժամանակ գրեցի Եդեգա, ասեցի կորձերը շացան, իդ չիկացի Երևան։ Քանի խամը խախսա հայ ժողովրդի վրա, հայը ինչպես որ եթե մեկը բժիշկ կուզելալ, պետք է ամեն համասարան երթա եւ բժշկական իր դիտողը ստանա։ Մենք կարծում ենք, որ եթե հայը ծնի հայ հայրը եւ մայրը, նա պետք է ապրին հայ գալա։ Իմ մոտեցումս անիգա է, որ հայը պետք է գրթվի, որ հայ է լա։ Եվ գրթությունը անիգա չի որ երկրակունտի չափանիշները իմանա, այլ հայկական ինքնությունը։ Այդ իսկ պատճառով գադակներ գնեի, որ մարդը պետքություն չունի հայրենիքին, Հայաստանին, որ ինձ ինքը հայ է սկա Լոս Անջելես կամ Աֆրիկայի մեջը։ Քանի ընդրություն է, եթե դու ուզես բժիշկ կլալ, դեդեվիս որոշ տասնտասներու եւ գտան, եթե ուզես հայ լինել, պետք է նվազագույնը ճշգրիտ հայոց պատմությունը իմանաս եւ ճշգրիտ հայկական մշակույթը իմանաս եւ ոչ թե այսօրվա հայրենիքին մինչեւ սպիրկի մեջ աղավաղված բոլոր հայկական դվյալները։ Պարոն Փարթամյան, մեր հաղորդման բնույթը հետեւյալն է, դուք պետք է ծանոթացնեք այն ամենին, ինչ տան ունեք։ Հա, որտեղից սկսենք։ Այստեղից, հա, հենց այստեղից։ Սրանք նվերներ եմ, իհարկե ասենք Հայաստանին Եվ որ Հայաստան այցելել միշտ բաներ մը գարնեմ եւ ասիկա ընկերուներս մեկը նվիրեց ինքը աստեղ աշխատած է այս մեկն է նվիրել ասիկա ես արածեի բարձրապես հայկական դվյալներ շատ քսի հա դունին փանալին արդեն այդ բաժար եղա որ մարդկանց ասեմ որ կարող են իմ դունս այլ ասիկա ավելորդ փանալի է երբ որ հյուրընկալեմ մեկումը իրեն կդրամատրեմ որ ինքը կարողանա ազատ մտնել
Իսկ բազում նկարներ ունեք։ Ես սիրահարն եմ հայկական արվեստի ամեն դվյալներով, իսկ պատկերները, քանդակները եւ այլն եւ այլն։ Իմ կարողության չափանիշով եւ սա դարձավ ինձ համար իմ բաժանումից հետո մոտ 20 տարի առաջ բաժնվեցա դիգնոչես։ Ատկե հետո դարձավ ինձ համար հանգստության իրավիճակը։ Այսինքն այդ օրերին, որ վատ օրեր էին, նույնիսկ եթե կարող էի մի քանի 100 դոլար մեկ կողմ ծնել կամ բարդքի առնել, բաստա նկար էի գնում եւ հետո նստում էի եւ նայեի, քանի իրականչուր պատկերի մեջը արդացոլող կամ ավելի ներս մտնող կյանք մգա։ Եվ ադիգա ինձ համար դարձա ձեր բարձրապես կենալ եւ դիտել եւ նայել, քանի շատ կսիրեմ մարդ ուսումնասիրել։ Նստիմ մի դեր գնամ եւ մարտիկ տեսնեմ։ Երևանա դեի գդարում։ Հասկանալ եմ, պարոն Փարթանյան, իսկ դուք բնիկ որտեղից եք։ Ես միշտ ասում եմ, բնիկ Եգրաքունտից եմ, բայց մայրս եւ հայրս դիպանի մեջ մի բան են գդարել, 9 ամիս հետո ես եմ ծնվել։ Ինձ համար ծննդավայրը աչափ կարեւոր չէ։ 32 տարի հետո ես Լիբանան այցելեցի, ինձ համար խորտ թվեց այդ ծննդավայր հասկացությունը։ Իսկ մենք հայերս ընդհանրապես միշտ այրած ծվնի Մխիթարանքով, քանի որ մենք հայերս շատեր ինձ գիտեմ, որ ես միշտ փնովում եմ հայերին, բայց փնովում եմ ճշմարտությունը փնտրելու համար։ Մենք բաժարապանություններ ենք փնտրում, եւ ծննդավայրը ամենամեծ բաժարապանությունն է հայը, որ ունի։ Ասում է, ես փնիկ Երևանցի եմ, ես փնիկ Լոս Անջելեսի եմ, նույնիսկ այսօր այստեղ, ես փնիկ ֆրանսահայ եմ։ Ինձ համար ադիգա քույրություն չունի։ Ես Եգրաքունտի հայ եմ։ Այսինքն հայ եմ։ Ես հայ եմ։ Այսինքն ես հայ եմ Եգրաքունտին։ Իսկ միսները հայերն են Եգրաքունտին։ Քիչ մնա շատ ինձինքս դեսած եմ այդ նախատասությամբ, բայց կարծեմ իմ կորձունեությունս, գենցաղային կորձունեությունս եւ ճշմարիտ լալ հայկական մշակույթի անդեմ, քանի որ մարդ արարածը նույնն է։ Սև մարդը կամ ջերմակ մարդը նույն մարդն է, մաշկիկույնը չի փոխեր, միակ բանը որ կփոխի մշակույթն է։ Իսկ այսօր մեր հայկական մշակույթը իր ամենաստորին մագարտագին հասած է, եւ ես կփորձեմ բարձրապես քիչ մը ներգայացնել այն, ինչ որ։ Բայց ձեր պատի վրա դա չի երևում, հակառակ շատ հետաքրքիր գործեր են։ Այո, հետաքրքիր գործեր են, ասենք հայաստան։ Սա մեր մշակույթն է։ Այո, բայց այսօրվա Երևանի մշակույթը, այսօրվա Լոս Անջելեսի հայկական մշակույթը չարդացորել մաքուր հայկական մշակույթը, այլ ընդթորինակված մշակույթ կարծոլի։ Այսինքն մեծ քանակով մարդիկ ավելի գնախնդրեն այդ ընդթորինակվածը, քանի որ ստրուգի հոգեբանությունը այդպեսին է, որ եթե օդարը հավնած է եւ հարկած է, ուրեմն նա լավ է, բայց քո ոսկիդ, որ ունես, կդառնա բղինցի դեր, իսկ ուրիշին բղինցը կդարձնես ոսկիի դեր։ Միգուցե մենք չենք կարողանում մերը բարձրացնել համաշխարհային մակարդակում։ Հանցավոր մենք ենք։ Օրինակի համար ես միշտ օրինակ կտամ։ Եթե մեկ ասեզակորձնեմ, եթե ես խումար ունենամ, գերտամ ասեզակորձողին գսեմ, որ թուն որ իրական ճուր բատկերը որ գծախես կոր 2000 դոլարի, ես քեզի 100000 դոլար կտամ, այսինքն քո ցանկիդ մեջ պետք է Փավագանի ծախես որ 100000 դոլար ստանաս, բայց մեկ բայմանով ուրիշ մեկին 100000 եւ 1 դոլարով մի ծախես։ Իսկ եթե մեկ դարվա ընթացքին թուն չի գրծար ապահովել 100 եւ 1 դոլարով հաջորդ բաստարը, ես քեզի 125000 դոլար կտամ հաջորդ բաստարին։ Ինքնաբերաբար իմ առաջին 100000-ը մեկ դարվա մեջ 125000 դոլարի հասցուցի։ Եվ սա է։ Բայց դուք դա վերածեցիք արվեստը բիզնեսի։ Ինչու՞։ Քանի որ մշակույթը ար եւ դուր է, ուրիշ ոչ մի բան։ Մենք հայերս ցավոտ, ասենք, միշտ կսենք, մենք ունեցել ենք, մենք ունենք եւ մենք որ ունենք, բայց խորքի մեջ եթե եգամուտ չես ապահովել մշակույթով, Եգրաքունտը քեզ մոտ հետաքրքրված չի։ Նկարներից խոսենք, ես չեմ կարծում, որ երբևէ Լեոնարդո Դավինչին մտածել է ինչ-որ մի բան վաճառի եւ վաճառի քան։ Իհարկե, ադիս վաճառով Լեոնարդո Դավինչին ամ որ իրեն օգտակարձեց, դարձավ մեծահարուստ եւ կարողացավ դարձել Լեոնարդո Դավինչի աստիճան։ Պրոդյուսերը նրա։ Արդա իրենց անոր իրենց կվերահսկեին, քանի որ նույն Լեոնարդո Դավինչի ժամանակ իրեն նման հազարավոր մարդիկ կային։ Չէ, իրեն նման չկար, համաձայն չէ։ Գա, իրեն նման ագա եւ ուրիշների նման ագա, բայց ով որուն գրնա ցանոթացին էներգիացին, ես միշտ ասում եմ, Հայաստանին ամեն մեկ երկիչ փորձում է ինքը, ամերիկյան ոչ մեկ երկիչի ճապանիշով, ասես նայեցեք, ես կգադարեմ այս ելևեշները ունեմ եփան։ Բայց եթե եդեվը 2-3 միլիոն դոլար չկա, որ իրեն բրտեն առաջ տանին, դա ընդ թե կարևոր չէ։ Ամերիկան կամ Եգրաքունտը այսօր, որ ամերիկային գետեւի այդ իստեւը։ Էլիպեգյան ունեմ, Հովնաթանյան ունեմ, Արաշիրազ, Արթո,
Չակմակյան, Հակոբ Հակոբյան։ Միշտ ավելի դանդաղ, որ հասցնենք հասկանալ, որը։ Շատ են ասում, ամենը շատ-շատ բաներ են։ Իհարկե, եթե նկատեցիք, միշտ գանայք եմ ընդրում պատկերների մեջ, կամ գանայք, կամ Հայաստանի բնությունը։ Քանի ինձ համար գին արմատը եւ Հայաստանի բնությունը։ Երկու կարոտ ունեք։ Գարոտ չունեմ, չէ, երկուքն արժեքավոր եմ, որ գուզեմ, որ իմ կյանքիս մեջ լա։ Ես իրականչուր գնգա, իրականչուր իկական սերի պատկանողին սիրում եմ, հարգում եմ, իհարկե, ես ասում եմ սեր քոյություն չունի, այն ինչ որ մենք հայերս գինենք, բայց ես սիրում եմ հայ գինը, ես սիրում եմ հայկական բնությունը։ Իմիջիայլս աշխարհի մեջ շատ ավելի քերեցիկ տեղեր կան, քան թե Հայաստանը, եղած եմ, տեսած եմ, բայց սիրում եմ Հայաստանի քերեցկությունը։ Այս պատճառով դարբեր բաստարներ, ընդհանրապես գնգա մարմիններ են, կամ հայկական վայրեր են։ Ինչ ունենք այստեղ։ Այստեղ Արթուր Չակմակյանի ստեղծագործություններ եմ մեկադն է, ասիկա նվերը ստացա, իսկ այս երեք նվերը ստացա այս գիրքը 1918-ին տված հայոց բամությունն է, ֆրանսացի բավական հայտնի Ժակ Մորգան դե Մորգան անունով, բայց հետաքրականը ստանալիս հետո նկատեցի, որ մեջը մագաղրված է եւ անունը, որ ով որ տված է ասիկա նվեր, ասում է Ֆրամ Արորա Մարդիկյան։ Արորա Մարդիկյանը, չեմ եթե ծանոթ եք, 1915-ի ժամանակ ցեղասպանությունեն վերաբրող եղած է եւ Ամերիկայի մեջ այդ ժամանակ Ravished Armenia անունով շարժաբատկերը պատրաստած էին, որ ինքը թերասանուհին էր, ինքը իր թերը գխաղար, որ բռնապարված էր եւ այլն, եւ այդ ժամանակ 1.5 միլիոն դոլար հավաքած էին ի օգուտ Հայաստան։ Իհարկե, նա որ մահացավ, այսօր թաղված է Լոս Անջելես մեջ անհայտ մարդկանց քերեսմանի մեջը, քանի ոչ ոք իր մարմինը չուզեց ընդունել, հայկական ձերանոցի մեջ են հանեցին եւ հանրային քերեսմանի մեջ մոտ 50-100 հոգի հետ այրեցին եւ թափեցին այնտեղ։ Միթե կարեւոր է որտեղ է մարդ թաղված։ Կարեւոր չէ, բայց հարցանիկը է, որ մենք այսօր այս կնգան անունն ենք տալիս եւ մրցույթներ ենք հատկացնում միլիոնավոր դոլարներով, բայց ինքը իր ցանկի վերջավորության ոչ ոքուն հոգսնա չէր, որ ով էր ինքը։ Միշալյոս Փյուրքում, երբ մահանում են, միշտ մարդկանց ցանկությունը լինում է, որ կթաղեք ինձ հայրենիքում։ Այո, ես այս մոլուցք է։ Իհարկե, ես միշտ ասում եմ, որ ողջ եղած ժամանակը ինչ օգուտ տվի, որ մահիցդ հետո օգուտ պիտի դաս հայրենիքի։ Ստացվում է Հայաստանը գերեզմանոց է։ Հայաստանը գերեզմանոց չէ, բայց այրած ծերտի ժողովրդի, աբուշ ժողովրդին, ես միշտ կդաղ եմ անում, ասում եմ, հայ ասկի 49% խելացի է, իսկ 51% աբուշ է։ Աբուշ բառը արևելյան։ Ո՞վ է դա այդ ուսումնասիրությունը կատարել։ Ես հակառակը կասեի։ Չէ, բարդավոր չէ ուսումնասիրություն կատարես։ Բարձրապես եթե գենցաղի մեջ նայես, իհարկե, այդ սելեսը դու մարդիկ ես 20 զանգել եւ ասել, որ շատ ավելի շատ է։ Անուշաթիր ենք, աբուշ բառը վադի մաս չունի։ Մենք անուշաթիր ասկ ենք։ Մենք մեր ասկի դվյալներում ասին ոչինչ չգինենք։ Մեզի թիդավորյալ, այսինքն անցաները ծրագրից մեջ գտակ մերի։ Նոյի դաբանը եկավ եւ Հայաստան իջավ Արարատ լեռան վրան։ Նոյին զավակներուն, այսինքն Թուրսելան, Թորնիգը հայգը եղավ։ Իսկ եթե Թորնիգը մեր նախահայրն էր, ուրեմն ուր որ Նոյը գեցավ, Հայաստան չէր այդտեղ, չէ՞։ Այս գեղձավորությունները, որը ստեղծած են, նրանից եմ ես փախնում եւ Հայաստանը քերեզմը մերնիմն է հոտ դարեք ինձի իմաստի ինչի։ Ագոստերտի հետ ինչ կապ ունեք։ Ագոստերտի հետ երկու հատ հոտված ելավ իմ մասին Ագոստերտի մեջը։ Լավ թե վատ։ Միշտ լավ։ Ինչու։ Քանի որ ճշմարտությունը հետևող մարդը միշտ լավ հոտվածներ ունենա։ Հրանդինքը վերջին այցելությունը Ամերիկա 2006-ի նոյեմբերն էր եւ իր վերջին շատ անգերց իրարու հետ հարցազրույցը իմ ծրագրից մեջ եղավ նոյեմբերին էր եւ ինքը արդեն հաջորդ տարի փետրվարին մահացավ։ Իսկ այդ չի մահանալին իմ մասին բաներ մը քրած էր, նրանք օրինակներ եկան, բահաց եմ իմը կփորձեմ, որ հոս բադ մունիմ, որ չեմ գիտի, մամարտիկ ծեմ, որ շատ եսասեր է այստեղան, բայց ինչն եմ, եթե մարտիկ իմ մասին բաներ քրեն, դուք ներկայացրեք գնահատականը թող տան մարտիկ, այսօք եսասեր եք թե ոչ։ Ես ասեր եմ, ուրիշները ասկասեր են, իսկ հայը ես ասեր եմ մեջ է լալով ես։ Լոս Անջելեսի թերթը, որ միլիոնավոր օրինակներ գրել է, այս մեկը կալենդր, իրենց կալենդրի բաժնի առաջին էջն է և գխոսի իմ հայ լալու մասին։ Լոս Անջելես Թայմզի առաջին անձնավորությունն եմ, որ հայկական իմաստով ինձ այդ դեր գխոսի, ասին գարավարիշ Տուկմեջյանի մասին գրված է,
բայց իբր Կալիֆոռնիա գարավարիր։ Այլ ուրիշ մարդկանց մասին գրված են, իրենց իրականչուրը իր կորձի մեջ է, երաժիշտ է, երգիչ է, բայց հոս հայ ինքնությունը փնտրող հայի մասին գրված է, բավական մեծ հոտված մներ։ Իսկ սրանք Էմիլ Քազազի ինձի, ով որ ինչ արվեստագետ ինձի դեսնե, գուզի անպայման ինձի կզակրի։ Վալմարը, Էմիլ Քազազը, Լոս Անջելեսեն քանդակակորց մարդիկ գազեմ, որ ես Տիդավորյալ այդ բաներ ասեմ, այս Վերդուգո ամսաթերթի մեջը նորեն հոտված մգայի մասին։ Գարձեմ, մարդը որ գծնի, պիտի մեռնի, բայց ծնունդի մահին մեջ ինչ կգադարե, այդ իրեն կդարձնեմ մարդ արարած։ Ես մինչև որ չմեռնեմ, չեմ գարձել, որ գադարյալ մարդ կգոչվիմ, բայց մինչ այդ ինչ որ գթողնեմ աշխատանք, այդ է որ ինձի գբահե իբր հայասերը, հայը, շատերու համար որ տերզանություն չեն ինձի, այս մարդը որ հայերուն փնովում է հասկացողությունը։ Որն էր պատճառը, որ լրագրող դարձաք։ Մեր քաղտոջախի մեջի սդախոսությունը եւ ճշմարտությունն հերու մնալը։ Գրթությամբ ֆիլմարվեստի գրթություն ունիմ, այս Bachelor of Science ֆիլմի եւ հերուստա դեսիլի արդատրության, փեմատրություն, մաքուր հայերնով ռեժիսոր են ասում Հայաստանի մեջ։ Ուրեմն եւ միշտ Լոս Անջելեսի առաջին հերուստաընկերությունների ավտոմյան երկու մեկ ժամված ծրագիր կար, այդտեղ նկարահանող, համատրող, այսինքն editor կամ մաքուր հայերնով գսեմ, որ մոնտաժանող Լուսա այդ կորձով գսպաղվեի, մոտ 22 տարի առաջ սկսա իմ սեփական ծրագիրս, քանի որ բավական համերգներ տված եմ Լոս Անջելեսի մեր, համերգներ վիզե վեր հայերու համար։ Ես միշտ հային բաժանում եմ երկու կողմ, ոչ թե արևի հետ, արևելք կամ արևմտահայ, այլ վիզե վեր հայ եւ վիզե վար հայ։ Համերգներս միշտ վիզե վեր մարդկանց համար էին, որ երաշտություն ունգնտրող էր եւ ոչ թե գոնքը շարժողը։ Եվ բավական համերգներու ժամանակ ծրագիրներու գեվթայի հույր, իրականչուր ծրագիր, որ հյուր գեվթայի, հաջորդ օրը հաղորդավարը գզանգեր, որ Ստեփան խենթազուցիր ժողովրդին։ Եվ հետո դեմը եկավ, որ եւ որ հայերը շացան Լոս Անջելեսի մեջ, եւ ամեն մարդը սկսա մեծ-մեծ խոսիլ, թե հայերը ովքեր են, վարգյամը որոշեցի, որ գփավի ասկեղձավորությունները, որոշեցի, որ պետք է նկարահանման կորձիկին ավջև է գնամ, եւ առաջին հարցումս այն էր, որ Լոս Գլենդելը համարում է Հայաստանի ներս ամենամեծ հայկական քաղտոջախը, ցույց տվեք ինձի մեկ հատ հայկական ճաշարան։ Եվ ցեր գարձիկը, առաջին հարցումս այս է, ցեր գարձիկը, ատկետո դարիներ ծրագին անունը մնաց ցեր գարձիկը։ Մարդիկ զանգեցին, ասեցին, ասին ճաշարան, ասեցի, որ դերը հայ է, բայց ճաշատեսակը Լիփանյան է։ Ասին ճաշարանը, դերը հայ է, բարսկական իրանական ճաշ է, եւ այլն եւ այլն։ Եվ ադեղեն սկսավ իրականչուր ծրագրի հարցաթրումը, որ մենք մեզի հայ ենք ասում, բայց օրինակամար բարսկական եղարն երաշտությունը մենք համարում ենք հայկական, քանի որ անուշաթիր ենք, մաքուր հայերնով, այսինքն աբուշ ենք։ Եվ այդպես է սկսավ, եւ չեմ գիտեր, մարդիկ կան, որ հադուկ կուզեն հաղորդավարը լալ եւ չի գտնի իրենց այդ մեկը, ես երբեք չէի ուզել հաղորդավարը լալ։ Ձեզ գտան։ Գբավ ինձ արդյոք, եւ այսօր ամենաշատ սիրված եւ ամենաշատ ատված հաղորդավարը։ Դա լավ է, դա շատ լավ է։ Ինչու է Միացյալ Նահանգների դրոշը մեջտեղում Ղարաբաղին եւ Հայաստանին կողքերում, իսկ Միացյալ Նահանգներինը մեջտեղում։ Այո, քանի որ ես ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ սա իմ հայրենիքն է։ Իսկ Հայաստանը մայրենիքն է։ Միշտ մարդը որ գարոդ ունի, մորն է գարոդում, չէ՞, երբեք մարդիկ հոր չեն գարոդում, ախ, ախ մայրիկ եւ մայրիկ եւ մայրիկ։ Ասում եմ, եւ որ Հայաստան անցնեմ, Հայաստանը գտնվա իմ հայրենիքը, իսկ Ամերիկան գտնվա մայրենիքը։ Դրոշնա դա փոխեք։ Իսկ Արցախը արդեն մասնիկ մնեմ մեր հայրենիքին, այսօրվա պայմաններով անչադված, ես միշտ կարագ ունեմ։ Հայ ժողովուրդը մեկ լեր ունի երկու քակադով, մեկ եկեղեցի ունի երկու գաթողեգոսով, մեկ լեզու ունի երկու ուակրությամբ, մեկ հայրենիք, երկու հայրենիք ունի մեկ հողաշերտի վրա։ Կենթացեմ ադի։ Ադիգայ այդտեղ։ Գառնի։ Գառնի, ուրեմն 1990-ական թվականներով ցայնասկավարակի կամ հայկական երաժշտության արդարացության ընկերությունը ունի մինչև այսօր, բայց աչափ աշխուշ չէ, մաքուր հայնով աչափ ակտիվ չէ։ Գիտես, Հայաստան սիրում են այդ օդարփարերը օգտագործել։
Ուրեմն մոտ 60-ի ավելի ցայնասկավարակներ հրադարացած եմ։ Ռուբեն Հախվերդյանի առաջին 3 ցայնասկավարակները, Արթուր Մեսջանյանի առաջին ցայնասկավարակները, Լիլիթ Փիփոյանի առաջին ցայնասկավարակը, Արմեն Մովսեսյան, արդեն իմացան ինչ տեսակի ոճի։ Այո, հասկացա։ Եվ ատկի ամթին զուտ երաշտական Զիրանափողերի մասնակետն եմ Լոս Անջելեսի։ Winds of Passion on of Khumaga, որը ստեղծեցի ղեկավարությամբ Ռուբեն Հարությունյանի, ես համարում եմ իրեն թիմ 1 այսօր դուդուգահարը, Զիրանափող Նովակո Եվդասար գադարողը։ Ինչալյոց այստեղ կա, հա։ Չէ, այս մեկը ես շատ եմ սիրում փնիկ ամերիկացիներու մշակույթը։ Շատ նման է մեր հայկականին, եւ իհարկե բարձրապես Փորձել եմ գադարում, այսինքն, բայց իրենց մշակույթը եւ մեր մշակույթը շատ նույնանման է։ Եվ ընկեր ունիմ հայ, որ ինքը նվակում է եւ ջանցված է այս արվեստի մեջ, որ ինքը հայկական մեղեթիները նվակում է փնիկ ամերիկացիներու ոճի մեջ։ Եվ մի քանի համերգներ էր ազնգերարույթ, ասիկա ինքը ինձ նվեր դվա, փորձում եմ դեղը գտնել, որ զդեղեմ։ Այս մեգը նորեն Իրականչուր արվեստագետ, որ ինձի դեսնե գուզի ամեման նկարել, արվեստագետ դուի մներ, որ նկարեց ինձի եւ Իսկով է ձեր մորուքից քաշում։ Կին է։ Իհարկե կին պետք է լա մորուք քաշողս, ուրիշ մեկ իրավունք չունի։ Վարված եք կանանցից։ Չէ, երբեք ես շատ եմ սիրում եւ գիները շատ լավ գիտեն։ Այս մեգը Սարուխանի Եգիպտահայ արաբական աշխարհի մեջ բավականի ջանցված ծաղրանագար գծող մեգն է։ Ուրեմն ասիգա իր յուրահատուկ նկարներից մեկն է, որ գրված է Ջագդին գրված է. Գյանքիդ մեջ մարդ պիտի չի ըլլաս։ Իմ հայրս միշտ ինձ ասում էր, որ գյանքիդ մեջ մարդ պիտի չի ըլլաս, քանի միշտ օգնում էի ուրիշներին։ Անշահախնդիր։ Միշտ հասնում եմ ուրիշներին, եւ ինձ միշտ գսե, որ նրանք որ քեզի շնորհակալություն հայտնեն, ար այդ շնորհակալությունը քնա որ եմ նբարադուն, եւ մի գդոր հաց ուզե, թիմացի շնորհակալություն հայտնեն, քեզի չեն դա։ Ուրեմն եւ որ դեսա այդ պատկերը վարյանական հորս հիշեցի եւ մակուր հայնով օրիգինալ նկարն է քնեցի այդ մեկը։ Ստեփան, ես ուզում եմ մեր հեռուստադիտողին հիշեցնել, որ եթե չհասցնեն ձեր հաղորդումը նայել ուղիղ եթերում, ապա կարող են այցելել chainspasum.am կայքը եւ ձեր հաղորդումը եւ մեր մյուս բոլոր հաղորդումները դիտել այնտեղ։ chainspasum.am կայքը։ Chainspasum։ Եվ հիմա ինչպես լատիներեն դալերով ինչպես գրված վիդեո։ Հենց այդպես է գրված։ Այո։ Գնանք դեպի խոհանոց։ Խոհանոց հատուկ բամը չունեմ։ Շատ հոս ժամանակ չեմ անցկացնել։ Շատ բարձ խոհանոց է։ Գիտեք, բարձությունը գենցաղի ամենահարուստ հարուստությունն է։ Մարդիկ, որ իրենց սեփականադուները գլեցնեն եւ լավակույնը գտնեն, բայց իրենք կտանան զարան, որ այդ լավակույն ունենան։ Ես ազատ մարդ եմ, ոչ մի գուն զարան չեմ։ Խոհանոցը սովորական բնակները լվալու դեղ, սավնարանը չուրխմելու։ Եվ բանը միջենք եւ կշառնակենք, լավ։ Այո, անպայման։ Խոհանոցը սովորական է, քինի գսիրեմ խմել, բայց հիմա շատ չի գա այդտեղ, մեկ շիշ մնացած է։ Ահա։ Ատկի անտին, օ, ասիգա ցույց տամ ցեզի։ Շատ լավ, ինչը։ Ստեփան Արչուգը Երակույն Մորուկո։ Լոս Անջելեսի մեջ Հայաստան համագան հիմնադրամի Տելեթոններուն մի սովորություն տարձած վերջին 10 տարին մորուքս երակույն կներգեմ ժամը 8-ին 5 րոպե առաջ եւ ժամը 8-ին կսկսի։ Ուրեմն Ստեփան գնալով, բայց դրամ ավելի քիչ է հավաքվում, որն է պատճառը։ Ավելի շատ, ավելի շատ է հավաքվում։ Այդպես է։ Իհարկե ASCII-ա Թիմոթի Երևան Փերթ քյուրի մեջի գանայք, որ արջուկներ կպատրաստեն, իրենց պատասխանատուն ծրագրից հյուր էի փերած, որ իրենց մասին խոսեմ։ Հետո դիգինները ինձ համար մեկ հատ հադուկ Ստեփան Արջուկը ստեղծած էին։ Ինչ ունեք այդտեղ հետաքրքիր։ Ուրեմն ASCII-ա 2012-ին հրադարացած քիրքը «Սե այո մենք ենք»։ Իհարկե 2009-ին այս մեգա արեցի «Yes we have, այո մենք ենք»՝ 150 դվյալ գարմիջը, հայերեն դպագրված քիրքի առաջին քիրքի 500-ամյակին հայերենով մեկ հատ արդարացեցի։ Իհարկե ովքեր են այդտեղ ընդգրկված։ Սրանք բոլոր ամերիկա հայեր են, որ այսօր երկրակունտի մարդկության փոփոխություններ են բերած։ Նպատակս այսիգա քիրքը արդարացրել չէր, քանի որ ես իմ նպատակս երկրակունտի հայկականը վավերագրել էր։ Վաճառելու նպատակ չունե։ Իհարկե վաճառելու նպատակով, բայց արդեն Ուրեմն բիզնես է կար մեջը։ Ամեն ինչը արև դուր է, բիզնես չէ, ամեն ինչը արև դուր է։ Եվ բացադրեմ ինչպես եղավ։ Այս քիրքը
Ամերիկայի մեջի հայկականն է։ Իշ մարդիկ ասում են, ինչու երակին թրոշակ չի գա, ասում եմ, քանի որ Ամերիկայի թրոշակը ինքը հայկական է, քանի որ ես հայ եմ եւ ամերիկացի եմ, սա իմ թրոշակն է եւ ես իբր ամերիկացի աշխարհի դերն եմ, բայց ես իբր հայ, բարձրես միանտի Հայաստանի չափանիշով, իհարկե մեծ խոսքերով մենք չլայնք աշխարհ չերալար եւ այլն։ Ամերիկայի մեջ ինչ որ հայկական դվյալ գա 580 վայր 33 նահանգի մեջ։ Եվ որ այդ կորզը բիդնեի, այսին բիդբդդեի, Թրամի պետքություն գա, չէ՞ որ անես, վեճ ինքնաշարժու փանով։ Մեկը չոքնեց։ Էստիվազ ինչ արեցի, մեկ շաբթվա մեջ ասկիր կհրադարագեցի։ Մանկությունես դվյալներ գահավաքեմ, որում մեջը փաստաթուղթեր են ամեն։ Առաջին հայկական, այսին առաջին դվյալները, ահա ասիկ ATM-ի կամ բանկոմատի առաջին հեղինակային իրավունքի դվյալը 1957 թվական։ Հայ է հեղինակը, ես գիտեմ, այո։ Այո, աս բոլոր դվյալներն են, իհարկե Հայաստանի մեջ օգտագործում են, բայց շատ սխալ բաներ են դրած, քանի որ չեն ուսումնասիրում դվյալները ինչ են։ Քանի որ հայի ինքնությունը գիտեմ, հայը ինչպես կմտածի, այս քիրքը ստեղծեցի, էսի $20 դուր ինձի, ահա ասի քեզի այս բոլոր բաները, որ դու մեծ-մեծ խոսում ես, եթե հայը չլար աշխարհը չելար, քեզի փաստեր եմ տալիս։ Ուղղաթիրի շարժիչ կորձիկը, Oscar Banker, ասիկա հեղինակային իրավունքն է, եթե Ասադու Սարաֆյանը չլիներ այսօր երկրաքունթի վրա, Սիկորսկին չեր գտնար իր ուղղաթիրը աշխարի վրա կորձած, քանի որ Սիկորսկին եկավ իր մեջ խնդրեց, որ ասիկա գադարեն։ Եվ այլն, եւ այլն։ Օրինակ համար առաջին automatic transmission հասկացողությունը, ահա ասիկ 1927-ի, որ 31-ին արդյունատություն դրված է, ասա Oscar Banker, որ Ասադուր Սարաֆյանն է։ Ուրեմն աս փաստերը լինի։ Հորինած բաներ չկա, չէ՞։ Երբեք չէ, ամեն ինչը pedagogan չափանիշով փաստաթուղթեր են։ Շատ լավ։ Ահա դե արավելությունը ադիգա է։ Հայերը զենքի գյուտ չեն արել, չէ՞։ Արել, այո։ Աբսուրդ։ Այո, արել են։ Չգրեք դրա մասին։ Չէ, ադիգա, թե այդ մասնը կրճատենք հաղորդման։ Չէ, հարցը ասիգա է, քանի որ նրանք pedagogan քաղնիկներ են, փաստաթուղթեր չկան իրենց համար։ Հեղինակային իրավունքի փաստաթուղթերը ուրեմն չեն արել, փաստաթուղթ չկա, ուրեմն հայերը զենք չեն օրինակ։ Ուրեմն հետո 2012-ին Հայաստանին իդ որ հատարցա 800 էշնոցը հրադարագեցի։ Գսկսի 1618 թվականին առաջին հայը, որ Ամերիկա մտած է, մինչև 2013-ը։ Ներողություն, 2012-ին։ Կայս գիրքը հայերեն թարգմանվել է, թե ոչ։ Հայերենով այս մեկը գտա դրեցի։ Այդ փոքրը, այո, այս մեծը։ Չէ, մեզը չեմ գադարած, քանի որ մարդիկ մի չղանան ասեն, հայերեն լեզուն երկրաքունթի վրա արժեք չունի։ Այսպես բացատրեմ։ Այս քիրքը 500 ամյակին համար հրադարագեցի, բարձրապես փաստելու հայերուն, որ մենք մեծ մեզ խոսում ենք, բայց քորզնական փամը չենք գադարել, եւ ես իմ ոսկորից վրա նսկա։ Ինչ որ դրամ ծախսածեմ աստոր համար, մինչեւ հիմա մոտ 100 օրինակ վաճառված է Ամերիկայի Միացյալ Նահանգների մեջ, ուրդեղ Լոս Անջելեսի մեջ 12 հատ արորիա հայկական վարժարանը, 5 միլիոնը ավելի հայեր կան, բայց այս քիրքեն 5000 օրինակ ծախածեմ, որ իմ ամբողջ շրջապտույտներուս ծախ սրածեն, եւ այդ է գադագս, որ միշտ ասում եմ, ծեր դրամներով եմ ես ամեն ինչ գադարում, $20-ով քննում են 5000 օրինակ, արդեն գնի աշչապ գումար։ Եվ իհարկե սրանք քիրքեր են, որ ար եւ դուրի համար է, բայց սրա դվյալները ծրի ապար Android եւ iPhone-ի մեջը երկու հատ ծրագիրներ կա, մեկը կոչվի Part-time, ծրի եւ մարտիկ կնա։ Ծրազգանունը։ Այո, իմաստանունը, բայց իմաստը հարստություն է։ Այո, Part-time։ Part-time, հարստություն է եւ ոչ թե նյութական, այլ հոգեվոր։ Հոգեվորա չէ, մենք հոգեվոր հարստություններ չունենք։ Ունենք, ունենք։ Ծաղրում ենք, կերձավորությամբ ենք կատարում։ Իսկ միսը անունը ապրիլ 24 է, մարտիկ պիտկարզեն ապրիլ 24-ը ցեղասպանության մասին է։ Այլ հագարագը ցեղի ապրելու իրավունքն է, որ աս միս քիրքերու դվյալներն են, եւ հիմա գավթեն սկսած եմ, քանի ծրակիրս Ամերիկայի թրոշագեն զած սովետական միության թրոշագով քիրք մելար, գերմանական թրոշագով, հայեր, որ աս փոլո երկիներում մեջը ծարայած են եւ մարդկության ներդրում գադարած են, քանի որ ծախսալից եւ մեկը պիտի չի օգնեն զի, քանի որ խելացի հայ եմ, վարգանական թվային դարբերակով այդ ծրակը app-ը որ պատրաստած եմ, եւ հիմա երկիներով գնամ մեջը դեմ։ Մեկը անունը ապրի 24-ը, մի անունը Շատ լավ։ Քիչ անց ես ուսումնասիրեմ, ինչ ունենք այստեղ։ Օ, ասիա սովորական իմ սեղանի, իմ քրասենյակը սա ասանք է, ամեն ինչ խարը ընդրված է եւ շատ լավ գիտեմ։ Օրինակ համար հոս քիրք մգա language as a fingerprint Վահան Սեթյանի գոմե, ուրդեր կփախտած է հայոց լեզվի
ձակումը պանությունը և հարապերագան դարպեր լեզուներու մեջի հայրեն պարերու ոգտակորձումը, որ ոգնեցի իրեն դրադայում։ Սա է դետարխիր, այստեղ են արտադրում, հա։ Այո, սա մոտ արդեն 1994-ին և որ գարնիա ունով հաստատությունը այսին խանութ ունեի, են ժամանակ գարնի երաշտական ընկերության պաններ, ինչպես կիչ աչ ասեցի, մոտ 60-ի ավելի հայկական երաշտության ցայնասկարակներ արագացեմ և այս անունով պավական համերքներ արագացեմ և գնամսե, որ ամերիկայի ամենամեծ համերքը, որ ես արդատրեցի, նրեցեք նորեն ասում եմ ես, սա հայի շատ կեղեցիկ կերբար է, եպ որ այդ եսը գծարայ է հայկական մշակույթի, բայց եվ որ այդ եսը գծարայ է այլ ուրիշ պաներում, Հոլիվուդ բոլը, եթե ձանոթ եք, ամեն դարի միջասկային World Music հասկացության համերքներ գնեմ։ Այո։ 2000 թվականին գեզ ժանվա հատված մա արդատրեցի, Մակուր Հայանով պրոդյուս արեցի, 2007-ին լրիվ 3 ժանվա ձրակիր էր, որ գգոչվեր Spirit of Armenia, հայկական քերշկագանից մինչև էստրադային, ջազով ամեն ինչով ընդգրկած, և հետաքրական այն էր, որ Լոս Անջելեսի քննադատը, որ շատ վատ քննադատ է, ասեց միջազգային չափանիշով հայկական երաժշտության ներգայացում, իսկ հայերը, արդեն գիտես հայերը, ամեն ինչի մեջ սխալ բան կգտնան, իհարկե սխալը իրենց միտքով սխալ է, քանի որ ամոր Իրանից եկած է, կգարձե որ իրանական զարգերակը, հայկական զարգերակը դիտելա երաժշտության մեջ, ամոր Լիբանեն եկած է, կգարձե որ լիբանյան զարգերակը երաժշտության հայկական պետք է, ամոր Հայաստանին եկած է, ռուսականը կգարձե, բայց եթե որ հայկականը կներգրավեցնես եւ իրենք չեն գիտե որ դա հայկական է, արդեն կդառնա ոչ հայկական։ Բայց ո՞րն է հայկականը։ Հայկականը մարդ Արարածի հանկիս կեցած իր գողորթի արդատությունն է երաժշտության։ Գոմիլաս Վարդապետը շատ քերեցիկ չափանիշներ դված է մեզի։ Դժբախտաբար ոչ Գոմիլասի անվան երաժշտանոցը Երևանի մեջ և ոչ այս բիրքի տարածքին ամենա լավ հայկական երաժշտության մասնակիցները, այսինքն երկիչները, որ կատարում են, չեն հետևում նրա օրինակին, այլ բարձրավես այրած սրդի մխիթարանքով նրան մեծարում են, բայց նրա ցուցմունքները, և մենք այդ ասկն ենք, որ մեզի դրամատրված է այդ չափանիշները, և որ մարդը կարողացած է մեզի ասել, որ սա քրդական է, սա թրքական է, օրինակը, որ ես միշտ կսեմ, հայերը այդքան աբուշ են, և որ Սայատնովան իր դետրագի մեջ գրած է, այս փանաստեղծությունները գադարեցեք բարսկական, ասինչ երաժշտական չափանիշներով, գտարնա աբուշի մեկը բիդելաս, որ գարձես, որ այդ բարսկական չափանիշները հայկականի, քանի որ Սայատնովան հայերենով, գիսաթրքերենով, բարսկերենով բարեր է դրած մեջը։ Ստեփան, հետևում եք հեռուստատեսությանը, ի՞նչ հաղորդումներ եք նայում։ Շատ քիչ։ Հեռուստը, բարձրավես ասկա ասես, եդեղած եմ, որ երբեմն… Ֆիլմեր։ Ինտերնետի վրա, այո, քանի որ խելացի հեռադեսիլ է, չէ, միշտ ասում են Smart TV բան, ինտերնետի միջոցով դարբեր բաներ գտիդեմ աստեղ, եւ որ հանկիս ժամանակ ունեմ։ Գիշերը 12:30-ին գտնամ դուն, արդուն ժամը 6-ին գարտնամ 7-ին, դուրս գելեմ, շատ քիչ ժամանակներ գտնեմ։ Իմ ծրակիրս օրինակի համար 20 տարի ավելի ծրակիր եմ առած, գտնամ ասել, որ 2 կամ 3 հատ ծրակիր կա, որ նստած եմ դիտած եմ։ Եվ այդ է քախնիկը, որ սխալները չուղես, քանի սխալը չափանիշ մնե, որ մարդիկ քեզի գսեն, որ թուն պիտի այդպես էլ լաշ։ Իսկ երբևէ թատրոն, օպերային թատրոն հաճախում եք։ Միշտ հաճախում, շատ եմ սիրում։ Եթե ապրիլի 2-ին կամ մայիսի 24-ին լինեք Երևանում, ես ձեզ հրավիրում եմ դրամատիկական թատրոն Էմա Պետրոսյանի Սև դարը շոկոլադ ներկայացմանը, որտեղ գլխավոր դերերում Արամոն և Լուիզա Ղամբարյանն են։ Հետաքրական է, 3-ին լավ կճանշնամ, բայց ապրիլի 2-ին չեմ գա ձեր հոտ պիտելամ, մայիսի վերջավորության գալիս եմ և հետո սեպտեմբերին մի դիկամ։ Ապրիլի 4-ին կամ մայիսի 24-ին, ժամ 8-ին։ Թերևս մայիսի 24-ին հասնեմ։ Գնանք առաջ։ Երթանք առաջ։ Ինչ ունեք այս կողմում։ Այստեղ նշասենյակն է։ Ահա։ Իհարկե այս բաստարը Նիկարյանի կորձն է, 93 թվականին շատ կսիրեմ իր կորձերը, Ռուբեն Հախվերդյանը ինձ է նվեր դրավ այս մեկ նգարը, դարիներով իրար հետ համակորձակցում էինք, իսկ այս մեր Էվոյի, այս Հայաստանի ժամանած Էվոյի կորձերը մեկն է, իսկ ինքը ինձ ինքնանգարը սկզած է, այդ մեկը ուրիշ դերձ է դեղած եմ, հետո սիրում եմ ես բատկերներ բադերի վրա լիքը լինեմ, և իհարկե չիգա դումը, որ արդ լերը չունենա իր մեջը, այս մեկը արդեն սահեր է, նայեցեք, այդքան որ կարևորություն չեմ դված, Սմպադյանի կորձ է, շատ արժեքավոր կորձ է, պետք է ուրեմն դանի… Ստեփան, ինչից եք վախենում։
Վախ ոչ մի բանից կրնամ ասել, քանի որ 20 տարվա ընթացքին շատ մարդիկ ինձ ասացին, որ քեզի կսպաննենք։ Ասացի, խնդրեմ, եկեք եւ սպանեք։ Հայերը թե։ Իհարի հայերը։ Ես օդարների հետ կորչուն եմ։ Իմ քոյությունս հայկական է։ Որն է պատճառը, որ քանի ասում եմ հայերը դքեդ են, հիմար են, ավուշ են։ Եվ եթե ես որ քալիս եմ, որ ինձ պիտի սպաննեն, եւ որ փածադրում են։ Բայց սիրով ջիգյարով եք, չի ասում։ Իհարկե, բայց սա ցևս շատ վատ է։ Բայց հետագա ո՞նց է ասում։ Այդ հանրազանուտ նախատասությունը գա։ Աբուշի մեկ է պիտի լաս, որ գարձես, որ այսօրվա հայկականը հայկական է։ Եվ այլն ադեսագին։ Բայց եթե որ մարդիկ քալիս են, երկրակունթի ամենահզոր զենքը մարդու ուղեղի եւ լեզվի կարողությունն է։ Եվ փորձում եմ իրենց ասեմ, դրամապանությամբ մտեք։ Հայերը ընդհանրապես այս սկացումներով ապրող ժողովուրդ են, երբեք դրամապանություն չեն օգտագործում։ Ուրեմն եւ դրամապանությամբ բացադրում են այդ մարդիկ, որ ինձ պիտի սպաննեն, գտնան դա իմ ցանկի ընկերները եւ միշտ ասում են, ով որ քեզի մի բան ասե, մեզի կան չէ, մենք կգրնանք այդ քեսածին։ Եմ ինչի՞ եմ բարիք չի եղած։ Մենք էլ ենք ասում, միանում ենք այդ մարդկանց։ Այսինքն իմ աղջիկս, եւ որ 7 տարեկան էր, կծած էր, ինձ իհարկե այն ժամանակ բաժնված էինք ծնողներ, բայց իրեն եւ որ գավնի ինձ համար կզա ձեր գադումը եւ այսինքն սրանք ասիկա միակ ոչ հայկական կորձը որ ունիմ աստեղ այս մեկն է եւ բարձրես ասիկա քնեցի նա միցեք որ հայը դարունակ է չէ Գարմիր Գաբիթ նարնչակին Գարմիր չեսելով ադիս պատճառով արի նորեն նվեր է ոսկանեն Լոս Անջելես Եվ հետո նշա սենյակս կուկա։ Կարելի է։ Իհարկե, ոչինչ կա ամոթալի այստեղ։ Մարդ Արարածը, որ ծնած է, պիտի ապրի, պիտի բարգի։ Սովորական դուն է, այսինքն բարձեր շատ ունեմ, գսիրեմ բարձերով պատտվել եւ քնել։ Որովհետեւ ուրիշին չեք պատատվում։ Ուրիշին պատատվում եմ, բայց ադիկա միակ բանն է, որ ուրիշներին չեմ ասի։ Շաբիկներս նոր մարտման դեղեն փերած եմ ներսն են։ Կունավոր շաբիկներ շատ եմ սիրում։ Ստեփան, բայց Հայաստանին փերած գոշիկներս են։ Հայաստան Դերյանի վրա գոշիկի ընկերությունը գա, ադեղեն եւ որ Հայաստան։ Հայկականը որակով է, չէ՞, հայկական գոշիկ։ Հիմա հակածս է նույնն է։ Նայեցեք, մեկ հատ հոդ ունեմ, մեկ հատ հոս ունեմ։ Ավա անունով գոշիկի ընկերությունն է։ Սուրյա հայեր են, որ եկել են ադը, եւ հոդ է հային օկտագար ըլլալու միսին, այն է որ հավասիկ մի հողաշերտի վրա մեկ միսին օկտագար ըլլա։ Քերեսկուչյան, ես արդեն քերեցիկ եմ, աշխարհի ամենաքերեցիկ դղամարդն եմ, եւ գուսամ որ իրականչուն մարդ որ ինձ գտի դե հիմա, ինքը իրեն համար է որ երկրակունթի ամենաքերեցիկ դղամարդն է կամ գին արմադն է, քանի որ մարդը ինքն է իր ինքնավստահություն պետք է ունենա, թե ինքը ով է։ Բավական թեգորայք ունեմ, 20 տարի առաջ սիվդի կորձողությունը ասեմ 4-3 փոխած եմ, վերջերս նոր հայտնվեցավ որ այկներուս մեջ քաշկերի հիվանդություն գա եւ ադուր համար գուփուժվիմ գոր։ Ոչինչ քախնիկ է աշխարի վրա, ան որ իմանա եւ հբարդ է որ ինքը քոյություն ունի, այս բոլորը գնա հաղթահար է։ Սովորական բացառեք, լավատես եք։ Միշտ, միշտ։ Իհարկե, լինում է այնպես որ առողջան արթնանում եք եւ տրամադրություն չունեք։ Երբեք, միշտ։ Սա այստեղ զեդեղած եմ ոչ թե քանի որ իրականչուր հայ պետք է ասիկա դեսնի, այլ սա գարտալով իրականչուր օր Գանտրատանամը ոչ ապ ես չդագեմ եւ ինքը սխալ է։ Քանի եթե եւ գու այ քոկովի որ գուքա, ամբողջովին իրարու վնաս հասցնելու աշխատանքներ կդանին։ Բայց նա այդպես ասած է եւ մենք միշտ կսիրենք օդարների բանի, այսինքն օդարին գոմի հարկված հային ասածները ընդունել։ Իհարկե, սրա ուրիշ քախնիկ մը գալ որ Ուիլյամ Սարյանը երբեք այսպես չի արդահայտված։ Իր արդահայտությունը փորվին դարբեր է։ Սան Ֆրանցիսկոյի մեջ եւ դասարտ հայմը փարափոխած է այս մեկը եւ օգտակարված է, բայց հայերը ամեն գարձեն որ Ուիլյամ Սարյանի խոսքերն է, բայց Ուիլյամ Սարյանի խոսքերը չեն ասում։ Ստեփան, ձեր լավ կամ վատ լուրը առաջինում եք հայտնում։ Աղջիկանս հետ եմ խոսում։ Օրինակամար եւ որ բժիշկը ինձ ասեց որ քաղցկեղի հիվանդություն ունիմ, առաջին մեկ բանը զանգեցի աղջիկանս եւ ասեցի որ հոգիս ուրախ լուր գա քեզի։ Ասեց ինչ է, ասի որ քաղցկեղի հիվանդություն ունիմ, բայց պիտի հաղթահարենք ամեն ինչը։ Ադել ուրախ լուրը։ Մարտի միշտ լավadese պետք է լա։ Իր ամենա մենք հայերս միշտ սիրում ենք Գիգոսի մահը բամուչունը որ գա, Թումանյանը այդ դարիներուն ուզում էր ասել ինչ որ ես հիմա ասում եմ որ հայերը աբուշ են։ Բայց Թումանյանը իր գրթությունը, իր միջավայրի ցեվ այն էր որ պետք է քախնի օրեն բանել որ հայերը աբուշ են։ Այսինքն
աղջիկը գերազեր, որ զավակ ունեցավ, գերթակը գերնա, ինքը Աբուշեր։ Առաջին աբսուրդ ստեղծագործումն էր աշխարհում։ Այո, այսինքն նա Աբուշեր արդեն, որ գարձում է, որ երեխա ուներ, ելավ եւ ինգավ, եւ հետո քույրը եկավ, ուրիշ Աբուշը, հետո միս քույրը եկավ, հետո մայրը եկավ, հետո հայրը եկավ, իսկ ամենամեծ Աբուշը գղերագանն էր, որ եկավ եւ նայեցեք, բարդատրեց, որ քյուղացին պետք է բարքի դրամավնի, գովը ոչխարը բերե, մորթե եւ մադաղնի։ Ավասիկ հայ ժողովրդի իրականությունը, որ ես հարկում եմ Հովհաննես Թումանյանի ամեն կորձերը։ Հանճարը։ Այդ մեկ հանճարը շատ բան է ասում, բայց դժբախտաբար հայերը չեն հասկանում։ Գնանք առաջ։ Այո, ասիկա։ Այնտեղ ևս մի դուր ունեիք։ Այո, ասիկա, իմ օրիորդի սենյակն է, երբ որ նա քաղաքովս մնա։ Ինչով է նա զբաղվում։ Հիմա գրթությամբ, այսինքն ուսանում է։ Իհարկե շատ չեմ օգտագործում այս սենյակը, իրեն համար է, բայց բադահաց կորձիկներ կբերեմ, գզե դեղեմ, որ հոտ մեջտեղ չլա ասելով։ Ստեփան, ի՞նչն է ձեր կյանքում ամենակարևորը, ձեր կարգախոսը։ Վահան Թեքյանի խոսքերով, հաշվեհարդար, յանքեն ինձի ինչ մնաց, ինչ որ դվի ուրիշին, միան այն մնաց։ Ինչպես ոքի չաճ ասեցի, մարդը գծնի, որ մեռնի, եթե ծնար, պիտի իմանաս, որ պիտի մեռնիս։ Ուրեմն ձնելից մինչև մահը, ինչ որ ուրիշին գրնաս հայթայթել, օգնել, հասցնել, նա է քո ամենակարևոր ներդրումը երկրակունքի։ Քանի մինչև այն այդ մարդիկը քեզի գիշեն, որ թուն իրենց օգտակար եղար, թուն ծմահ գաբրիս աս երեգվի վրա։ Պարզ է։ Հիշում եք ձեր կյանքի ամենաերկար օրը, որն է եղել։ Չէ, ես մի քաղնիկ ունեմ եւ այդ քաղնիկն է ցեզի բացահայտեմ։ Իրականչուր գիշեր ժամը 12-ին իմ ուղեղային անկրերնով եմ այդ բահված memory chip-ը ժամը 12-ին ինքզինքը գմակրե կամ մակուր հայերենով format կանի, որ հաջորդ օրը շատ ավելի ուրախ օրը լա, քան թե երեկվա օրը։ Թեգուզ եթե հաջորդ օրը շատ ավելի փող ունեմ կամ թեգուզ հաջորդ օրը 1000-ը մեկ հարց ունեմ լուծելու, հաջորդ օրը շատ ավելի լավ է, քան իրականչուր օր նոր արև մգա, եւ այդ արևը պատճառ կդառնա, որ մենք երկրակունքի վրա ապրենք։ Ստեփան, դուք անընդհատ փողից եք խոսում, չեմ հասկանում, իսկական ամերիկաց եք, հա, փաստորեն։ Իսկական հայ։ Փողը դա պաշտամունք է ամերիկացի, ամերիկացու համար, հայի համար, հայի համար, եթե այսօր հայինն է, Հայաստանի մեջ օրինակ համար իրարու այդպես վատ բաներ են գդարում փողի համար։ Իսկ վերջինը, որ լսեցինք, հայաստանցիներ 10-12 հոգի Թուրքիա կասած են, Թուրքիո մեջ այդ հանցագործությունը գդարած են, նայա իրենց համար պաշտամունք է։ Ես իմիս ծրակիներուս մեջ փորձում եմ նույնի մասին խոսել, ներգայացնել եւ ին վրա սառնել, որ մարդիկ անդրադառնան, որ իրենց վրան է այդ ամեն խաղը։ Մենք այսօր դարձած ենք այդ ամերիկյան 1 դոլարի ծառան, ստրուգը, եւ միշտ այրացրի մի քիտանկով խոսում ենք մեր անցյալը, մեր անցյալը, բայց կարելի որ մեր այսօրվա ներգան նույն այդ անցյալի փառք ունենանք, բայց քանի որ Հայաստանի մեջ մեկ ուզում է փող աշխատել, Հայաստանի մեջ մեկ ուզում է որ ավելի լավ ցանկ ունենա եւ փողն իրեն համար ճապանիշը, ինձի բադայեցավ 2011-ին։ Մեկ ինձ ասեց, ինչու Երևան ես եկա, ասի ես վայլեմ աս երկիրը։ Բա ասեց, ես 40 տարի այստեղ ապրում եմ, աշխատում եմ ամեն տեսակի վիճակի մեջ, բայց չեմ կարողանում վայլեմ։ Ասեցի որ քանի որ թուն ուզում ես Ամերիկայի Beverly Hills-ի Rodeo Drive-ի մարդիկ, որ արևդուր են գադարում, այդ իրավիճակի մեջ կդնվես։ Իսկ ես էսի անգյունի 600 դրամով խորովածի բադարը գավնեմ ուտել, եւ ադը ինձի վայլենքը, եւ որ ես Երևան գկալեմ ոդկովս, նա ինձի վայլքը, ոչ թե պետք է ամեն լավ ինքնաշարժ Երևանի մեջ վարեմ, քշեմ, որ մարդիկ նայեն ինձ եւ ասեմ, օ՜, Ստեփան Պարտամյանը Լոս Անջելեսեն հաղորդավար, որ ասենց էսենց է, նա չափանիշ չէ վայելելու։ Ես հիշեցնեմ մեր բոլոր հայերին, որ եթե չեն հասրել մեր հաղորդումները դիտել ուղիղ եթերում, ապա այցելեն չեն սպասում KTM կայքը եւ դիտեն այնտեղ։ Փնտրեմ, կարող են իմ կայքը սահեցելեն։ Որն է ձեր կայքը։ Բարի Լուիս TV։ Ուրեմն իրականչուր գիշեր ժամը 11:12 ուղիղ եթեր է, Բարի Լուիս կամ Բարի Լուիս անգլերենով գրված TV։ Իսկ ժամը 12-ին հետո նույն ծրագիրը 24 անգամ գրկնվի։ Քանի անոր մեկ անգամ դիտես եւ հասկացավ, ուշիմն է։ Իսկ անոր 24 ժամ երևի դիտի, աբուշիմ մեկը դիտելա։ Ես կարծում եմ, որ այսքանով կարող ենք սահմանափակվել, եթե ավելացնելու բան ունեք մեր հաղորդման շրջանակներում, խնդրեմ։ Ես բարձրապես ուզում եմ ասել, որ հայը պետք չէ սահմանափակվի իր խոհանոցով։
իմ կորդինատորից մեծամասնությունը մեր խոհանոցին դուրս ելել է եւ աշխարհին ներգայացել։ Նայեցեք, ես փնովում եմ հայի դեսագը հայի մեջ, բայց միակ անցն եմ, որ երկրակունտի տարածքին ոչ հայկական միջավայր, այս պարակային ամերիկայի մեջը, ոչ հայկական միջավայրերի մեջը միշտ հայկականն եմ լավը ներգայացնում համերգնային չափանիշով, ինչեւ մշակույթի դեպքում եւ մնանք ճշմարիտ մեր ուղղության։ Մենք պետքություն ունենք Սայատնովայի բարսկական երաժշտությունը, որ համարենք մենք հայ ենք։ Մենք քերչական այդ քյուղացի աղջիկան Զուլալ այդ մաքուր Զուլալ փարակոզացի այդ մաքուր հայկական մեղեթիներու եւ խաղիկներու գադարումը երկրակունտի ամենը, իսկ ամենակարևոր խոսքը, որ միշտ Հայաստանի երաժիշներուն ասում եմ, նայեցեք, ձեր բոլոր դաղանդը ոչ մի արժեք չունի, եթե դուք Եդևնիդ մեծ փող չի գա, որ ցեզի դեղ հասեն Ամերիկայի մեջ։ Ուրեմն, երբ որ հայկականը ներգայացնի, քանի Ամերիկայի մեջ չեն գիդեր, չեն դեսած, եւ իմ բոլոր հաջողություններուս կետը ադիգա եղած է։ Երբ որ հայկական խաղիկները կներգայացնեն միջազգային շապանիշով մարդկանց, ասում են համերգ տնենք։ Բայց երբ որ բերեմ իրենց եւ ասեմ, որ նայեցեք, մեր այս աշխարհահռչակ երկիչը, որ գադարում է այս տեսակով, ասում են, մենք նրանց մաքուրը ունենք արդեն, մենք բարսիկը ունենք, մենք թուրքը ունենք։ Այդպես պատճառով ասում եմ, ճշմարիտ մնանք մեր շիդակ մշակույթին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Փարի լույս։Շնորհակալություն, մնաք խաղությամբ։ Հիմա հայրը հիմար Աբուշ են, թե հայը Աբուշ է։ Գիտեք ինչու՞, քանի ոչինչ գիտե իր ինքնության մասին։ Աշխարհի ամենախելացի բժիշկը կարող է հայ լինի, բայց Աբուշ հայ մը լինի։ Բժիշկ խելացի հայ լինի, բայց Աբուշտ հայ լինի։ Ես ուղակի հեռուստադիտողին ասեմ, տեղեկացնեմ, թող ենթատեքստը հասկանան, այլ ոչ այս ուղիղ բառերը։ Այո։ Ցտեսություն։ Ցտեսություն, շնորհակալություն եւ միշտ օրվա 24 ժամը Փարի լույս։ Ցտեսություն։Այո, շատ հաճելի մարդ է։ Իսկապես։ Ու ինձ նշան է տալիս այո տատիկը, որ անցի երիտասարդ, վտանգավոր ավտոյով երիտասարդ։ Ինչ այլոց գիտես, չէ՞, օրերս ռոստիկանը կանգնացեց եւ թիկետ տվեց, որ այս մեքենան վտանգավոր է, ապակիները մքրիծված են եւ այլն, հիմա ստիպված տեսնես անել ենք։ Tint ticket։ Այո, tint ticket։ Մքրիծված ապակիների համար։ $390։ Բայց եթե հանում ենք եւ տանելու ենք, ներկայացնենք, որ հանել ենք, այնտեղ $15-ը կտուն կանգնենք ընդամենը, բայց կրկին կպցնելու համար եւս $60։ Լավ, ինչևէ։ Ձեզ հետ առայժմ։ Առայժմ, այո։ Հետևեք մեր հաղորդումներին։